Նա միշտ իմ կողքին էր։ Ամեն օր ես նրան տեսնում էի, բայց երբեք չէի մտածում նրա մասին։ Առավոտյան, երբ դուրս էի գալիս տնից, նա արդեն ինձ հետ էր։ Ճանապարհին, մարդկանց մեջ նա միշտ քայլում էր ինձ հետ։ Ես սովորել էի նրան չնկատել։ Մտածում էի, նա միշտ կլինի։ Եվ ես միշտ կհասցնեմ անել այն, ինչ ուզում եմ։ Բայց օրերը անցնում էին, քայլերս առաջ էին գնում, իսկ նա երբեք չէր կանգնում։ Մի օր ես կանգ առա, նայեցի շուրջս ու առաջին անգամ մտածեցի նրա մասին։ Այդ ժամանակ հասկացա, որ մենք բոլորս փորձում ենք հասնել նրան, բայց նա միշտ մի քայլ առաջ է։ Եվ հենց այդ պահին ես հասկացա, նա ժամանակն էր։ Հասկացա, որ պետք է ոչ թե վազել նրա հետևից, այլ սովորել գնահատել յուրաքանչյուր պահը։